Ողջույն։ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանին։ Բարեզես, պարոն Նավասարդյան։ Ընտրություններն ավարտվել են, մենք գիտենք ընտրությունների արդյունքները։ Այս ընտրությունները ինչի մասին էին։ Ես կփորձեմ առաջարկել սկզբից պարզոնակ, բանաձև, հետո կարող ենք խորանալ։ Ակնհայտորեն ընտրությունները անցյալի և ներկայի միջև էին։ Եվ հաշվի առնելով, որ կարծում եմ մեր հասարակության համար ոչ անցյալն էր ընդունելի, ոչ էլ ներկան, սակայն անցյալի համար պատասխանատու էին միայն նախկին քաղաքական վերնախավի ներկայացուցիչները, իսկ ներկայի համար և այսօրվա իշխանությունները և իրենք։ Եվ այդ պարս թվաբանական համատության մեջ ակնհայտորեն հաղթեց Նիկոլ Փաշինյանը, որը պատասխանատու էր միայն ներկայի համար։ Եվ եթե էլի համատում ենք ներկան և անցյալը, անցյալը գալիս էր շատ լուրջ կորուստներով համատ նրան, ինչ կար մինչև վերջերս, հա, մինչև 2018 թվականը։ Նրանք գալիս էին իրենց բոլոր թերություններով և բոլոր հասարակության համար անընդունելի երևույթներով, բայց արդեն լուրջ կորուստներով տարածքային և երկրի անվտանգության առումով նույնպես շատ ավելի վատ վիճակով։ Եվ այդ առումով այդ երկուսի միջև ընտրությունները կարծես թե ակնհայտ էր։ Ընտրությունների արդյունքները տրամաբանական եք համարում, համաձայն եք, որ դրանք մեծ հաշվով չեն կեղծվել։ Ես կարծում եմ այո, որ Հայաստանում 2018 թվականի դեկտեմբերին առաջին նախադեպը կար էլեկտորալ դեմոկրատիայի, այսինքն ընտրանքային ժողովրդավարությանը, որ դեռ ամբողջ ժողովրդավարությունը չի, այլ ընդամենը իր մի մասն է։ Եվ այս ընտրություններով մենք տեսանք, որ նույնիսկ այն կառույցների թուլության պայմաններում, որոնք պետք է ապահովեն ընտրությունների օրինականությունը և արդարությունը, ամեն դեպքում հասարակությունը կարողացավ այդ էլեկտորալ ժողովրդավարությունը պահել։ Եվ ընտրությունների այս կարգի, ասենք, համարժեք լինելը հասարակական տրամադրությունների հիմնականում պայմանավորված էր ինքնակազմակերպման մարդկանց։ Այսինքն, ի տարբերություն 2018 թվականի ակտիվորեն գործում էին բոլոր ընտրախախտումների մեխանիզմները, բայց փաստորեն քաղաքացիները, ընտրողները կարողացան դիմանալ և դիմանալ և կաշառքին, և տարբեր տեսակի անկազմակերպված միջոցառումներին և տարբեր տեխնոլոգիաներին, և ընտրեցին հիմնականում այնպես, ինչպես իրենք էին պատկերացնում այս ընտրությունների ընթացքը և ավարտը։ Պարոն Նավասարդյան, խնդրում եմ բացատրեք հետևյալ ֆենոմենը։ Հայ ժողովուրդը ասում է, որ ինքը պահանջատեր է, հայդատի գաղափարներն է կրում և այլն և այլն, մեծ Հայաստան է ուզում, բայց հանկարծ իշխանությունը, որը կորցրել է 8000 քառակուսի կիլոմետր տարածք, ես ամենակարևորը դեռևս չեմ շեշտում, այն մի ամբողջ սերունդ, որը մենք ուղարկեցինք Մահվան բերան, Մահվան դուռը, և այդ նույն ժողովուրդը գնում և ընտրում է Նիկոլ Փաշինյանին։ Սա ինչ է, սա նշանակում է արդյոք, որ հայդատի պահանջատիրության մեծ Հայաստանի գաղափարը, դա ներողություն եմ խնդրում, դա կեղծիք է, և դա մեծ հաշվով հայ ժողովրդինը չէ, այլապես ինչպես բացատրել, այսպիսի պարտությունից հետո, կարսի անկումից հետո մենք այսպիսի պարտություն չենք ունեցել և ժողովուրդը գնում ընտրում է։ Ես կարծում եմ բազմաշերտ բացատրություն կարող է դրան տալ։ Առաջինը, որ ինչ որ բան գեներացնելու էներգիան մեր հասարակության որոշ չափով սպառվել էր 2018 թվականի հեղափոխության ժամանակ, և մենք գտնվում ենք լավագույն դեպքում նոր էներգիայի կուտակման ժամանակաշրջանում, որը կպահանջի երևի մի քանի տարի դեռ։ Ներողություն, այսինքն դուք ասում եք, ամեն մի փողոցային բանի համար, շարժման համար 5-6-10 տարի ժամանակ է պետք։ Այո, կան ինչ-որ ցիկլեր, որոնք մենք պետք է որպես օբյեկտիվ իրողություն հաշվի առնենք։ Երկրորդ, ամեն դեպքում մեր հասարակության մեջ համակերպվող զանգվածը բավականին մեծ է։ Եվ մենք դա տեսնում ենք մեր նորագույն պատմության տարբեր ժամանակահատվածում, երբ կարծես թե համակերպվում են անընդունելիի հետ։
Եվ դա հենց այդ զանգվածի համակերպվող լինելու հանգամանքն է, եւ կարծում եմ, որ այս ընտրություններում ակտիվ մասնակցություն ունեցավ հենց այդ զանգվածը։ Եվ դա հիմնականում այս զանգվածի համակերպվող զանգվածի ընտրությունն էր, այն մարդիկ, որոնք հավակնոտ են, որոնք ուզում էին տեսնեին ապագայի ոչ թե կարգախոսային ձևակերպում, այլ իրական ձևակերպում, նրանք չգտան իրենց համար այն քաղաքական ուժը, որին կարող են սատարել։ Եվ ես կարծում եմ, որ չմասնակցողների մեծ մասը հենց այդ իմ նկարագրած զանգվածն էր, որոնք ունեն հավակնություններ, որոնք ունեն ակնկալիքներ, որոնք ուզում են ոչ թե ներկան և ոչ թե անցյալը, այլ ապագան։ Եվ այդ ապագայի տեսլականը ոչ մեկ չներկայացրեց։ Փաստորեն հիմնական մրցակիցները, ի դեմս քաղաքացիական պայմանագրի, ասում էին ընդամենը, որ այն ինչ եղավ, այդպես էլ պետք է լինի, և մենք ամեն ինչ ճիշտ ենք անելու, կփորձենք մի քիչ ավելի պողպատյակը դառնալ, բայց ամեն դեպքում շարունակելու ենք այնպես, ինչպես կառավարել ենք այս 3 տարին։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը իր Հայաստանով փաստորեն ներկայացնում էր այն, ինչ ինքը արել է իր 10 տարվա նախագահության ժամանակ, և ասում էր, հիմա ես դա վերադարձնելու եմ, ավամեն ինչ լավ է լինելու, բայց մարդիկ շատ լավ հիշում են, որ դա այն չէ, ինչ իրենք ցանկանում էին։ Եվ փաստորեն ապագա ցանկացող և տեսնել ցանկացող զանգվածը չգնաց ընտրությունների, և մենք ունենցանք այն արդյունքը, ինչ ունենք։ Դուք համաձայն եք այն տեսակետի հետ, որ Նիկոլ Փաշինյան շատ լավ խաղարկում էր Ռոբերտ Քոչարյանի Հայաստանի մի ստվար հատվածի համար անընդունելի լինելը, և դա լավ աշխատեց։ Ակնհայտորեն, և մենք դա առաջին հերթին տեսանք ընտրությունների արդյունքներում Սյունիքի մարզում, որտեղ ռեսուրսային առումով, կարծում եմ, Հայաստան դաշինքը առնվազն պակաս հնարավորություն չուներ, քան քաղաքացիական պայմանագիրը, սակայն նաև դա այն մարզն է, որտեղ մարդիկ երևի ավելի լավն են հիշում այն բոլոր բացասական երևույթները, որ կային Քոչարյանի ժամանակ։ Եվ դա հիշելով, նրանք փաստորեն, թեև որոշակի նույնիսկ ճնշման տակ էին և գործատուների, և տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, ամենայն դեպս մերժեցին այն 10 տարիները, երբ Ռոբերտ Քոչարյանը երկրի նախագահ էր։ Եվ դա ինչ-որտեղ մոդել է նրա, ինչ կատարվեց ամբողջ երկրում։ Մարդիկ հիմնականում հիշում էին և մերժում էին վերջնականապես այն անցյալը, որ մենք ունեինք, և խոսելով այս ընտրությունների կարևորության մասին, ամեն դեպքում ցանկացած այդ կարգի քաղաքական գործընթաց ինքը իր հետքը թողնում է, ինքը իր նշանակությունը ունի, և հիմնական նշանակությունը այս ընտրությունների, կարծում եմ, որ արդեն վերջնականապես մենք մերժեցինք այն անցյալը, որ ունեինք մինչև 2018 թվականը։ Ապագայի հաշվով մնում են բազմաթիվ հարցեր։ Թույլ տվեք մի բան հիշեցնել, 90 թվականից ի վեր խորհրդարանական որևէ ընտրության ժամանակ ընդդիմությունը երբեք 21% ձայն չի հավաքել։ Սա ևս ուշագրավ ֆենոմեն է, որի հետ նաև, որը պետք է նաև հաշվի առնենք։ Այո, սա ուշագրավ ֆենոմեն է այն առումով, որ փաստորեն առաջին անգամ մենք ունեցանք, թեև թվերը դրա մասին չեն ասում, բայց գործընթացը այդպիսին էր, մենք ունենք անկանխատեսելի խորհրդանական ընտրություններ, որը չէինք ունեցել 1990 թվականից։ Մեկ էլ այդ ընտրությունները դեր խորհրդային ժամանակ նրանք անկանխատեսելի էին, բայց կանխատեսելի էին այն առումով, որ անկախ այն ընտրություններից հետո կոմունիստները գնում էին, հա, նույնիսկ եթե իրանք մեծամասնություն ստանային, կամաց-կամաց կտեղափոխվեինք այլ ճամբարներ, և կոմունիստական անցյալը գնալու էր, և նույնը մենք ունենք նաև այս ընտրություններում, դրա համար երբ ասում են ինչի հետ ենք համատում 2021 թվականի ընտրությունները, ես համատում եմ միայն 1990-ի հետ, արանքում մենք ունեինք խորհրդական ընտրություններ, որոնք իշխանության համար ամենակարևորը չէին, կարևորը նախագահական ընտրությունները, և այստեղ մենք պետք է բացատրենք այս ընտրությունների առանձնատկությունը նաև նրանով, որ այլևս խորհրդանական ընտրություններում մենք ունենք իշխանության համար որոշիչ քվեարկություն։ Այո, հետևաբար այդ դեպքում պետք է նշենք, որ
96 թվականին Վազգեն Մանուկյանը 41% է ստացել, Կարեն Դեմրճյանն ու որդին բարձր տոկոսներ են ստացել, Ռաֆի Հովանիսյանը բարձր։ Եվ դա դեռ պաշտոնական արդյունք։ Դա դեռ պաշտոնական արդյունք։ Այնպես որ այս 21%-ը ուրեմն չհաշվենք լավագույն արդյունք եւ համեմատության մեջ չդնենք։ Շատ բարի։ Պարոն Նավասարդյան, Ռոբերտ Քոչյանը կգնա խորհրդարան, նկատի ունեմ իր ուժը կգնա խորհրդարան։ Ես կարծում եմ ամեն դեպքում կգնա, որտեվ ես չեմ կարծում, որ հանձնվելու են, որտեվ հանձնվելը չի նշանակում միայն քաղաքական պարտություն, դա նշանակում է շատ լուրջ կորուստներ բոլոր առումներով եւ որպես գործարար, շատ գործարարներ շատերը կորուստներ կարող են ունենալ, եթե չեն պաշտպանվելու ներկա լինելով խորհրդարան եւ նաեւ տարբեր քրեական եւ այլ գործերով, այսինքն քաղաքականության մեջ մնալը նրանց համար պաշտպանության, այո, դա առաջին պատճառն է եւ երկրորդ պատճառը ամեն դեպքում մենք հասկանում ենք, որ շատ որոշումներ այս քաղաքական ուժերում ընդունվում են իրենց ռուսաստանյան գործընկերների հետ քննարկումների արդյունքում եւ կարծում եմ ռուսաստանյան քաղաքական վերնախավը կգերադասեր, որ Հայաստան դաշինքի նման քաղաքական ուժ այս պահին լիներ Հայաստանի խորհրդարանում։ Իսկ Մոսկվայում կարող են որոշել Քոչարանը կգնա թե չի գնա։ Կարևոր բաղադրիչ է, կամ գոնե բարեկամաբար խորհուրդ կտա։ Կարևոր բաղադրիչ է որոշում ընդունելու մեջ լինելու է հենց դա։ Հետաքրքիր խորհրդարան ենք ունենում, երբ որ բոլոր ուժերը ռուսամետ են, շատ ռուսամետ են, անբացատրելի ռուսամետ են։ Եվ կարող ենք ասել, որ այս ընտրություններում նաև արևմտյան ժողովրդավարությունը պարտվեց, թե չենք կարող ասել։ Միանշանակ այդպես է, մենք փաստորեն ունեինք 5 քաղաքական ուժեր, որոնք ակնհայտորեն արևմտյան են, որոշակի արևմտյան արժեքների մշակույթի կրողներ կային մի շարք այլ քաղաքական ուժերում, բայց եթե գումարենք իրենց տոկոսները, մենք կտեսնենք, որ այո, Հայաստանի հասարակությունը անկախ իր քաղաքակրթական պատկերացումներից չի հավատում, որ արևմտամետ քաղաքականությունը այսօր կարող է լուծում լինել Հայաստանի համար։ Ինչ եք մտածում Նիկոլ Փաշինյանի կառավարման նոր շրջանը, վտանգ տեսնում եք, որ նա կարող է դառնալ ավելի անհանդուրժող եւ ինչպես այն հիշում եք այն մուրճը, որ նա անդադար ցույց էր տալիս, իրականում կյանքի կոչի, թե նա չունի դրա համար բավարար պատճառ, որտեղ 60-53% քվե ունի։ Պատճառների մասին որոշումները կարծում եմ կայացնելու է ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, ես կարծում եմ, որ այս ընտրություններից հետո իր թիմակիցները ավելի մեծ դեր կխաղան որոշումներ կայացնելու գործընթացում եւ հաշվի առնելով այն ցուցակը, որ ներկայացրել էր քաղաքացիական պայմանագիրը, այդ քաղաքական ուժը այլևս ավելի միատար է։ Եթե 2018-ին ձևավորված խմբակցությունը բավականին բազմազան էր, այնտեղ կային տարբեր արժեքներ, տարբեր կողմնորոշումներ ունեցող մարդիկ, եւ միայն ներկուսակցական կարգապահությունը ստիպում էր իրանց մինչեւ վերջ գնալ այն գծին համապատասխան, որը մշակել էր Նիկոլ Փաշինյանը, այստեղ բավականին միատար կազմ է, նրանք շատ հստակ գիտեն իրենք ինչ են ուզում, և հետևողականորեն առանց հրապարակային բանավեճերի փորձելու են առաջ տանել իրենց շահերը, և կարծում եմ Նիկոլ Փաշինյանը լինելու է իրենց այդ շահերի իրականացման գործիքը։ Սրանք այն մարդիկ չեն, ում կարելի է միայն ձայնը բարձրացնելով կառավարել, այս մարդկանց հնարավոր է կառավարել միայն իրենց շահերին համապատասխան քաղաքականություն իրականացնելով։ Եվ կարծում եմ, մենք կտեսնենք նոր, այսպես ասենք, նեղ շահեր հետապնդող քաղաքական ուժը, որը երկրի իշխանության է եկել։ Դուք նկատի ունեք Խաչատուր Սուկյասյանին եւ Արսենյանին։ Ես շատերին նկատի ունեմ, նաեւ այն դեմքերին, որոնք որպես օլիգարխական ձգտումներ ունեցող մարդիկ մինչ այժմ այդքան չեն երևացել, բայց արդեն որոշ դրսևորումներ մենք տեսել ենք։ Երկու խոսք Սերժ Սարգսյանի պատի ունեմ իմ մասին։
Դուք սպասում եք, որ Սերժ Սարգսյանը կօգտագործի իմ կարծիքով նման անընդունելի բառապաշար հատկապես վերջին օրերին? Այո, ես սպասում եմ, ես ճիշտ ասած գործառույթ այդ դաշինքի տեսնում էի նրանում, որ օգտագործելով ամենասուր բառապաշարը օգնելու է Հայաստան դաշինքին, որը շատ ավելի զուսպ էր, քանի որ փորձում էր ցույց տալ, որ կառուցողական է, որ գալիս է կառուցելու և կողքից ունենալ քաղաքական ուժեր, որոնք կաշկանդված չեն լինելու բարերի ընտրության առումով, իրենց համար կարևոր էր, և այդ գործառույթը, չգիտեմ, համաձայնեցված թե ոչ, բայց տրվել էր Սերժ Սարգսյանին, և եթե վերցնենք կազմը, մենք տեսնենք, որ այնտեղ ավանդական հանրապետականներ համարյա չկան, հա? Այնտեղ միանգամայն նոր մարդիկ էին, որոնք հակված են հենց այդ բառամթերքով իրականացնել քարոզարշավը, ինչպես նաև բուն առաջին համար Արթուր Վանեցյանը, որը ենթադրվում էր, որ ունենալով իր ձեռքում նախկին պաշտոնից ելնելով կոմպրոմատներ, կօգտագործի դա Նիկոլ Փաշինյանի դեմ, բայց փաստորեն որևէ կոմպրոմատ այս ընտրություններում էական դերակատարություն չունեցավ։ Կային կոմպրոմատներ ձեր կարծիքով? Փորձեր կային ինչ-որ բաներ ներկայացնել որպես կոմպրոմատներ, մասնավորապես ձայնագրությունը, որը ինչի մասին էր, ոչինչի կարծում, որը ոչինչի մասին էր, այո, որը խոսում էր նրա մասին, որ ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը շարունակում էր անել այն, ինչ անում էր Սերժ Սարգսյանը, և մենք շատ լավ հիշում ենք նաև մեկ այլ ձայնագրություն, երբ Լուկաշենկոն առաջարկում էր Սերժ Սարգսյանին 5 միլիարդ, և դրանից հրաժարվելը ներկայացվեց որպես հերոսություն, բայց փաստորեն նույն վարկագիծը Նիկոլ Փաշինյանի փորձում էին ներկայացնել որպես կոմպրոմատ։ Հա, այդ 5 միլիարդը թողենք մի կողմ, բայց բովանդակությունը մոտավորապես նույն է։ Այն, ինչ առաջարկում են եվրասիական լիդերները, մերժվում է սկզբից Սերժ Սարգսյանի կողմից, հետո Նիկոլ Փաշինյանի կողմից, այսինքն որն է տարբերությունը և ինչպես դա պիտի ազդեցություն ունենար ընտրողի որոշման վրա։ Թավշյա հեղափոխությունից ինչ է մնացել? Թավշյա հեղափոխությունից մնացել է, կարծում եմ, այսպես պայմանականորեն քաղաքացիական հասարակություն երևույթը, որը թեև թուլացել է ակնհայտորեն այս 3 տարիների ընթացքում, որտեղ քաղաքացիական հասարակությունը Հայաստանում գոնե ուժեղ է, եթե ինքը լուրջ դիմադրություն է ցուցաբերում իշխանություններին, հենց որ ինքը հրաժարվում է այդ դիմադրության ռազմավարությունից, անմիջապես թուլանում է, սակայն արժեքների, պատկերացումների մասին ինչպիսի բարեփոխումներ պետք է լինեն Հայաստանում, այդ ամբողջը պահպանվել է, և կարծում եմ, եթե այդ պատկերացումները նրանք կստանան որոշակի նաև քաղաքական ձևակերպում, մենք կունենանք ինչ-որ հույս, որ միանալով նաև նույն կերպ մտածող քաղաքական գործիչների հետ, քաղաքացիական հասարակության որոշ անդամներ, փոխելով արդեն իրենց կարգավիճակը, կփորձեն ձևավորել նաև իրական ընդդիմություն Հայաստանում, որը ոչ թե անցյալի և ներկայի միջև է լինելու, այլ ներկայի և ապագայի միջև։ Կարճ Ղարաբաղի, Արցախի հետ կապված դուք ինչ եք մտածում, մենք կորցրել ենք Արցախը, կամ այն, ինչ որ մնացել է Արցախից, այսինքն այն տարածքը այսօր, որը ըստ էության պաշտպանվում է ռուս խաղաղապահների կողմից, կամ ռուս խաղաղապահների ներկայությունն է, որը զսպում է Ադրբեջանի նոր պատերազմ սկսելու և եղածն էլ գրավելու, այս ինչ ասեմ, հա, այդ ցանկությունը։ Ես այդպես կասեի, այս պատմական փուլում, այո, թե որքանով երկար կտևի այդ պատմական փուլը և որքանով այսօր ձևավորված դասավորվածությունը աշխարհաքաղաքական կամ տարածաշրջանային չի փոխվելու, այո, ես այսօր հստակ հնարավորություններ վերադարձնել ինչ-որ ձևով Արցախը չեմ տեսնում, բայց հաշվի առնելով, որ պատմական փուլերը անընդհատ փոխվում են, ես այդպես վերջնական եզրակացություն այդ առումով չեմ անելու, և նույնիսկ չեմ էլ պատկերացնելու, ինչքան ժամանակ մնաց այս պատմական փուլին և այս դասավորվածությունը, բայց որ անհրաժեշտ է հաշվի առնելով ինչպիսի կարևորություն ունի Արցախը հայության համար ընդհանրապես,
Անհրաժեշտ է ամեն դեպքում մտքում ունենալ, որ դա այն հողն է, որտեղ հայությունը պետք է ապրի և պետք է պահպանի այն ուժը, որ տալիս է այդ հողը ազգի համար։ Դուք համաձայն եք այն տեսակետի հետ, դա նաև ես եմ այդպես մտածում, համաձայն, որի այս պահին կարգավիճակը էական չի, կարևոր է անվտանգությունը և որպիսի Արցախում հայերը շարունակեն ապրել, որովհետև կարգավիճակի մասին այսօր խոսել մեր ամենաթույլ եղած ժամանակ, դա նշանակում է ուղղակի ադրբեջանական օրակարգը առաջ տանել, ես անուղղակի կերպով եմ սա իհարկե ասում։ Ես միանգամայն համաձայն եմ, միայն կավելացնեմ ապրել ինքնությունը պահպանելով, որտեվ ասելով… Որ ինքնություն, արդեն ռուսական մտանք կա։ Ոչ, այն ինքնությունը, որը վերջին մի քանի հարյուր տարիների ընթացքում անկախ տարբեր զարգացումներից Արցախում պահպանվել է։ Եվ ասելով, որ այդ հողը նաև ազգի համար կարևոր ուժ ունի, ես նկատի ունեմ նաև ամբողջ ազգի ինքնության պահպանման հետ կապված ռեսուրսը։ Եվ եթե դա կարողանանք պահպանենք և սպասենք այլ պատմական փուլերին և պատրաստվենք այդ պատմական փուլերին, ես կարծում եմ, որ խոսել Արցախի վերջնական կորուստի մասին դա մեծ չափազանցություն է։ Դուք էլ եք չէ՞ արմատներով Արցախից։ 50%-ով։ Դուք համաձայն եք այն տեսակետի հետ, որ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ Արցախը դուրս դրվեց բանակցային գործընթացից, Նիկոլ Փաշինյանի ժամանակ Հայաստանը դուրս դրվեց բանակցային գործընթացից և Հայաստանը այլևս շատ անելիք չունի, ու մեջբերումը գիտեք ումից է, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանից։ Վերջին պնդման հետ կարող եմ համաձայնել, որտև այո, այսօր Հայաստանը շատ փոքր գործոն է Արցախի ապագան որոշելու համար, նկատի, ասելով Հայաստանը, ես նկատի ունեմ Հայաստանի իշխանությունը, Հայաստանը որպես հասարակություն բնականաբար շարունակելու է մեծ գործոն լինել, բայց համաձայն չեմ առաջին պնդման հետ, որ Քոչարյանը դուրս բերեց Արցախը որպես բանակցային կողմ, որտև դա օբյեկտիվ զարգացումների արդյունք էր և անկախ նրանից Քոչարյանը կլինել նախագահ, թե չէր լինել նախագահ, այն կարգավիճակով, որ կար բանակցություններում Լեռնային Ղարաբաղը, այն չէր կարող մնալ, որտև մենք շատ լավ հիշում ենք, որ բանակցություններին մասնակցում էր Արցախը նաև ունենալով Ադրբեջանի ադրբեջանական համայնք Ղարաբաղի։ Դրա մասին մենք չենք սիրում խոսել։ Չենք խոսում, այո։ Իսկ այդ ձևաչափը իր արդիականությունը պատերազմից հետո հետևողականորեն կորցնում էր, այսինքն դա պետք է տեղի ունենար ամեն դեպքում։ Որտեվ չկար ադրբեջանական համայնքը, ինչպես իրենք էին ասում, այդ համայնքը ուղղակի այլևս Արցախում չկար։ Եվ դա նշանակում է, որ պետք է դուրս գար նաև պայմանականորեն, ինչպես ադրբեջանցիները են ներկայացնում, Լեռնային Ղարաբաղի հայկական համայնքը։ Եվ վերջին հարցը, ըստ էության մենք կորցրել ենք ամեն ինչ կամ գրեթե ամեն ինչ, սակայն շարունակում ենք մնալ շրջափակման պայմաններում, դուք այս պայմաններում գոնե ընդունելի կհամարեիք, գոնե սահմանները բացվեին, որովհետև հայության մի ստվար հատված չի ուզում լսել այդ մասին, որ ինչ սահմաններ բացվել, չի կարելի, որ թե այս հարցում էլ մենք չենք որոշում, ուցե իրոք մենք չենք որոշում։ Ինձ թվում է դա առանձին հարցը ավելի մեծ հարցի մեջ։ Ռուս-թուրքական։ Ես մի քիչ այլ կերպ կձևակերպեմ, չնայած կարելի է և ռուս-թուրքական անունը դնել դրան։ Փաստորեն մենք ունենք այս պահին ակնհայտ առանց լրացուցիչ ջանքեր գործադրելու զարգացման երկու հեռանկարներ։ Առաջինը համակերպվել նրա հետ, որ տարածաշրջանում դոմինանտ ուժ է դառնում թուրք-ադրբեջանական ալյանսը և ուղղակի տեղ գտնել այս նոր դասավորվածության մեջ և այդ դեպքում և սահմանների և բոլոր հարցերը լուծվում են իրենք իրենցով։ Երկրորդ տարբերակը դա մնալ ռուսական պրոտեկտորատի կարգավիճակում, երբ մենք որևէ ինքնուրույն որոշումներ ընդունելու հնարավորություն չունենք և ավանդագային հարցերը, գոյատևման հարցերը լուծում ենք միայն շնորհիվ Ռուսաստանի հետ որոշակի հարաբերությունների։
Ինձ թվում է Հայաստանի զարգացման համար, որ ոչ առաջին, ոչ երկրորդ տարբերակը ընդունելի չեն, կամ զարգացում, ազգային զարգացում, պետական զարգացում չեն ենթադրում, ուրեմն մենք պետք է փնտրենք նաև երրորդ ճանապարհը, իսկ ես կարծում եմ այնպես չէ, որ չկա այդ երրորդ ճանապարհը, բայց պետք է լուրջ աշխատել եւ սկսել նրանից, որ ամրապնդել պետական հիմքերը Հայաստանում, սկզբից ներսի հարցերը լուծել, որպեսզի մենք ունենանք աշխատող ինստիտուտներ, ունենանք հստակ կառավարելություն երկրում, ունենանք որակյալ իշխանություններ, ունենանք տեսլականներ, եւ եթե այդ բոլորը լինի, կլինի նաեւ երրորդ ճանապարհը, եւ բնականաբար այդ երրորդ ճանապարհը ձևավորելու համար բոլոր հաղորդակցությունների բացումը անհրաժեշտ է։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիք մեդիայի տաղավար, հիշեցնեմ, որ ես զրուցում էի Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի հետ։